Կարկուտ եկավ, ջարդեց, փշրեցավ։ Հիմի ջրի հարկեր պիտի կանուզեն, հողի հարկեր պիտի կանուզեն։ Այդ մարդը որ խոսքի, մեկը ես 1 800 000 դրամ վարկ եմ վերցրել, դել եմ հողի վրա կարկուտ եկավ, ջարդեց, փշրեց։ Ես հիմի չեմ կարանուր այդ վարկը փակեմ։ Բայց հողի հարկեր պիտի տամ, ջրի հարկեր պիտի տամ։ Հիմի իրանք ուզում են էդի ես տամ, բայց հիմի ես որ չեմ կարա տամ, ասենք որտե՞ղ տամ էդի։ Եթե ինքը իմ ձեռը չի գալու, մի այսօր բռնի պետություն, ասենք։ Ինձ չի կարի ինչ որ խոսքի ջրի հարկ հեչ անի, հողի հարկ հեչ անի։ Ես էդի որտե՞ղ կարամ տամ։ Եթե ինքը հո մի կողմանի չի, ինքը որ խոսքի մենակ ուզի, ուզի, ես տամ, ինքը դնի իր ջեբը։ Մենակ ուզելուց, ասենք, ուզելով չի, ասենք, ինքը պիտի անի, որ ես էլ կարամ, չէ, ես մի, ասենք, չեմ կարա այդ ջրի հարգել տամ, հողի հարգել տամ, որ պետությունը զարգանա։ Գյուղա գոնե պիտի վերջում մտածեն, վերջ ասեն գյուղացին, արեկանեցան մի բան գոնե գյուղը մի քիչ գոնե զարգանա, բայց ավել են, եթալով ամեն ինչը հողի հարգել է բարձրանամ, ջրին էլ է բարձրանամ։